Երևանի կենտրոնական փողոցում Վիլյամ Սարոյանի հուշարձանի, նաև վարք հավերժության քանդակի հեղինակի մասին այսօրվանից խոսում են անցյալ ժամանակով։ Ռուբենի սիրած գործերից մեկը դա Լենինական օդանավակայանն էր։ Շատ էր սիրում իր ինքնոցը։ Լավագույն գործերից մեկն էր։ Բուրոն ստեղծագործական կյանքի կես դար ճարտարապետական տասնյակ կառույցներ, նաև Գյումրիի օդանավակայանը։ Ռուբեն Հասրաչյանը դարձավ հայկական ճարտարապետության աշխարհի լեգենդը, որին անվերապահորեն վստահում եւ ընդունում էին բոլորը։ Նրա աշխատանքները գործընկերները այսօր ներկայացնում են մեծ հպարտությամբ։ Դրանից է Պաշտպանության նախարարության վարչական համալիրը։ Պաշտպանության նախարարության նոր վարչակառավարման համալիրն է, որի վրա ինքը աշխատեց մոտ 4 տարի։ Ռուբեն Հասրաչյանը ծնվել է Երևանում 1943 թվականի սեպտեմբերին։ Պետական եւ հասարակական գործիչ Երևանի քաղաքապետ Գրիգոր Հասրաչյանի որդին էր։ Հորը նվիրված հուշատախտակը այժմ կարելի է տեսնել Մաշտոցի պողոտայում։ Ուսանողական նկարա 62 թիվ։ Ռուբեն Հասրաթյանի համակուրսեցին ճարտարապետների միության նախագահը այս նկարները հատուկ խնամքով է պահում։ 1967 թվականին Ռուբեն Հասրաթյանի հետ ավարտել է Պոլիտեխնիկական ինստիտուտը, հետո այլ միասին աշխատել են Երևան նախագծում։ Աշխատասիրություն, բարություն ու անսահման ստեղծագործական եռանդ, հենց այ է եղել Ռուբեն Հասրաթյանի հաջողության բանաձևը։ Ինք մի ընտանիքում էր մեծացել, որտեղ առաջնահերթությունը տրվում էր, որ դու ինչ կարող ես 10 նույնն էլ հայրն էր։ 5 տարի Երևան նախագծում աշխատելուց հետո Ռուբեն Հասրաթյանը 1972 թվականին տեղափոխվում է հայ պետնախագից։ Նրանից սովորած նրա այդ երկար ճանապարհ անցած մտերիմներն ու գործընկերները ազնվական քաղաքացուն եւ էնցիկլոպեդիկ գիտելիքներով ճարտարապետին բնորոշում են լակոնիկ։ Ինքը առասարակ ասպետ էր իր կյանքում։ Ամեն ինչի նկատմամբ շատ մաքուր էր, անչափ վառ երևակայություններ, անչափ ն պատկերացեք, եթե ստեղծագործող եւ վառ երևակայություն ինչ մի բոցա դուրս գալի այդտեղից, դա Ռուբենն էր։ Ռուբեն Հասրաչյանի անունը հայտնի է նաև Հայաստանից դուրս բազմաթիվ մրցանակներ եւ դիպլոմներ։ Նրա հեղինակած Երևանի Էրեբունի օթակայանը հաղթել է Սոֆիայի Բիենալեում։ Ռուբեն Հասրաչյանի համահեղինակային նախագծերով են կառուցվել նաև Կապանի 5-րդ եւ 6-րդ թաղամասերը։ Հասրաչյանի կյանքը լիարժեք կյանքա եղել, նա իրոք հետ կա թողել, նա շատ գործ այլ մեր Հանրապետության համար, նա վաստակա ունեցել, նա հարգված մարդ ա եղել, կարող ա մարդիկ ապրեն 100 տարի, բայց իրենց ոչ մի բան չներկայացնեն և Հանրությանը ոչ մի բան չտան, բայց այդ մարդ իր այդ տարիներին, որ ինք ապրել ա, լիարժեք կերպով ծառայել ա հայրենիքին։ Ռուբեն Հասրաթյանի նախագծերով այսօր էլ շինարարություն է ընթանում։ Երևանի կենտրոնում կառուցվում է ժամանակակից հյուրանոց և բիզնես կենտրոն։ Այդ նախագծերը ճարտարապետը մշակել էր նախքան ծանր հիվանդությունը։ Լիլիթ Ասանյան, Խաչատուր Եսայան, ժամանակակ։